Ընդդիմությունը ունի իշխանական
ռեսուրս, որպեսի պետության շահային պաշտպանը։ Այսօր վանդիմությունը դեպս հարաբերականի իշխանություն եղել է, մեր իշխանության եղած ժամանակ պատերազմ եղել է, Ադրբեջանը քթին կերել է, Ալիևն էլ ձեր բոլորի ներկայությամբ, այսինքն անուղակի ներկայությամբ հայտարարել, որ Ադրբեջանը 30 տարի պարտված է եղել։ Ասես թե չէ։ Մենք մի բան պետք է գիտակցենք, մի իշխանություն, որը պարտվողական է, չի կարող մեծ խաղաղություն բերել, ցա խաղաղություն չի, ցա ադրբեջանական տիրապետության տակ ապրելա։ Կառավարության նիստում Երեք Փաշինյանը արադարձավ նախորդ իշխանություններին եւ խոսեց տարածքային ամբողջականության մասին, որ իրենք եւս դա ընդունել են որպես հիմք։ Այո։ Ըստ էության ասաց, որ մենք խախտում չենք արել այդ առումով եւ նախորդները արել են, տեսեք։ Նիկոլ Փաշինյանը ինքը մանիպուլյատոր է։ Դարի մանիպուլյատոր։ Տեսեք, կա 3 հիմնարար սկզբունք. տարածքային ամբողջականություն, ուժի չկիրառում եւ ազգային ինքնորոշում։ Ճիշտ է։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում եւ առհասարակ իր թիմը այն երկու կարևոր սկզբունքի մասին մոռանում է։ Չի ասել, որ Ադրբեջանը խախտել է համանախագահ երկրների, Մինսկի համանախագահ երկրների կողմից ընդունված 3 սկզբունքներից 2-ը։ Խախտել է ինքնորոշման իրավունքը եւ խախտել է ուժի կիրառումը, չկիրառումը։ Դրա մասին խոս լսել եք։ Այդ որ ասում նախկիններն են ընդունել, այո, նախկիններն են ընդունել, բայց նախկինները դրանից առաջ ասել են, որ Արցախը չի կարող ունել Ադրբեջանի կազմում եւ նախկինների համար թիվ ամենակարևոր խնդիրն եղել է ինքնորոշման իրավունքի իրացումը։ Երբեք լսել այս իշխանության բերանից պատերազմից հետո, երբ որ սրանք ասեն, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պարտադիր իրացումը այլընտրանք չունի եւ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այդ մեսիջները Ադրբեջանում եւ Թուրքիայում են, չէ՞ լսել։ Կամ ոչ կարելի է կանգնել ասել մենք 5 կետերին համաձայն ենք։ Լավ, մենք սերբերի եւ կիպրոսի հունների հասիկ ենք։ Չի՞ թե Նիկոլ Փաշինյանին Սերսարքսյանին նշելով որ ֆաշիստ։ Դա հավատացյուրեն Սերսարքսյան։ Ես այո, այո, իրան եւ ձեռա տալի ասել։ Ես էլ ասեցի, ես էլ Facebook-յան գրառում արեցի, որ Սերսարքսյանին որ ցիտում ես, ամբողջությամբ ցիտի։ Այո, մենք ֆաշիստ չենք, բայց Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Բա դա ինչի՞ չցիտես։ Դեպ որ Սերսարքսյանին, դեպ ի՞նչ իրավունքի։ Ասում են Արցախի ժողովրդի իրավունքի մասին, մենք բոլոր առումներով իրավունքների մասին կարևորում ենք այդ հարցերը։ Ռուզաննա ջան, եթե այս մարտիկ ասում են 5 կետերը ընդունելի են։ Այն դեպքում ասում են առանց նախապայմանների Ադրբեջանի հետ պատրաստ են գնալ հարաբերությունների։ Եթե Ադրբեջանը մեր տարածքի, Հայաստանի տարածքի, դեռ Արցախի մասին չենք խոսում, Հայաստանի ինքնիշխան տարածքի 41 քառակուսի կիլոմետրը մայիսից եսկո մեսա 10 ամիս օկուպացված է բան։ Եթե հայ գերիներ, հայ ռազմագերիներ հարսանիքներ անելու վայելելու փոխարեն, թող այդ գերիների մասին, դուք հասկացել եք արդեն ինչ ա կատարվում։ Գերիների օրակարգը չկա, այլ որևէ մեկը գերիներից չի խոսում։ Բան նախընտրական փուլում ասում է գերիները մեր եղբայրներն են, մեր կրտսեր եղբայրներն են, մեր երեխաներն են, հիմա մոռացել են։ Ընդամենը 10 օր առաջ Ադրբեջանում հայկական բանակի 2 սպա եւ ենթասպա 18 եւ 19 տարվա ազատազրկման են ենթարկվել։ Կառավարությունի զրա մասին խոսացող լսել եք, բայց եթե մեր տղաներին այնտեղ Բաքվում գերի են պահում, դատապարտում են, 41 կիլոմետրը ըստեղ են մտել, հլ Արցախի մասին չեմ ասում, ու դու ասում ես իրենց 5 առաջարկները ընդունելի են, ի՞նչ պետք է անեն։ Ու դուք սրանից ապացիայի մեջ հասարակություն։ Սրանք ամեն ինչ այս ավարտեմ, սրանք ամեն ինչ արեցին, որ հասարակությունը, չգիտեմ, ապացիայի մեջ լինի, անտարբեր լինի, միգուցե վախեցած լինի, կա այդ խնդիրը։ Պարոն Շահմազյանը Դրակտրուկը ո՞րն է։ Ադրբեջանցիները ցանկանում են էթնիկ զտրակորցընթացը ավարտել։ Ինքը գիտեք, ինչու՞ որոշեց։ Նիկոլ Փաշինյանը Մանե Գևորքյանը, չէ՞, խոստակ չի որ հայտարարություն արել։ Նիկոլ Փաշինյանը այս պետության ոչ բարով գործադիրի ղեկավարն է, որը առաջին պատերազմը ավարտելուց հետո, մի վարկյան հետո, ոչ թե պետք է մտնել բունկերից ասել վրեժ ընդդիմադիների նկատմամբ, այլ պետք է իր դաշնակցի հետ Աստուծոր 24 ժամ ռեժիմով աշխատել, ասել Վլադիմիր Վլադիմիրովիչ, ոչ թե գնաս ու դի սպասիբներ շնորհել, ասել ես կետը որ դու ստորագրել ես, Ալիևը չի անում,
ու մեր ամբողջ դիվանագիտությունը, պաշտպանության նախարարությունը, անվտանգային կառույցները, ուժային կառույցները, խորհրդարանական դիվանագիտությունը, արտգործնախարարությունը, գիշերցրեք դրանով պետք է զբաղված լինի։ Այդ որ գազատար առաջ անգամ պայթեցրին, ոչ թե ինքը պետք է ասի, ես չեմ շտապում գնահատական տամ։ Ֆրանսիա թռնելու փոխարեն էլ կամ գնանք իրեն բալի թռնելու փոխարեն, բայց ինքը ստեր, անձամ մտներ, չգիտեմ ու՞մ մոտ է գնում, որտեղ է բանալի։ Ես կարծում եմ, թե ռուս խաղապաններն են, Ռուսաստանի հետ գնար, նստեր, քննարկեր, այդ անվտանգության երաշխիքները ստանար։ Բայց ինչ որոշեց արձագանքել վերջինիս դիժանը։ Միջազգային ձեռնփոխել։ Ինչի պետք է որոշեց։ Ինչի որոշեց։ Որոշեց հետեւյալ կերպ. 44-օրյա պատերազմի ժամանակ ինչու է դա սուպեր հայնասիրական կոչ է անում վերջին ժողովրդի տարավ պարտության։ Դու մի նայեք, ինքը ինչ է ասում, նայեք ինքը ինչ է անում։ Պարոն Շարմազանով, խաղապաններից խոսեցիք, ինչու ռուս խաղապաններին չի հաջողվում ադրբեջանցիների սադրանքները զսպել։ Ես ռուս խաղապանների փոխարեն չեմ կարող ասել, բայց ինձ հայտնի չի աշխարհում որևէ խաղապատկություն, որը 100%-ով կարողանում է լինել դրան արևմտյան թե ռուսական։ Նույնը նաեք Հայաստանում, նաեք Աֆղանստանում, նաեք Իրաքում, չկա որևէ խաղապակ կոնտինգենտ, որը 100%-ով կարողանա իր վրա դրված պարտականությունները կատարել եւ ցանկացած խաղապակ կոնտինգենտի գործողությունների մեջ տես կարան լինեն խնդիրներ։ Բայց ինձ համար ավարտ է, ինձ համար անհասկանալի է եւ անընդունելի է անել հայտարարություններ, որը Արցախի անվտանգության, Հայաստանի անվտանգությանը կսպառնա։ Երբ որ մենք այսօր կանգնում ենք Նիկոլ Փաշյանի փառաբանողները Facebook-ում գրում են իր հետևից, որ թող ռուս խաղապանները գնան, նա ռուս խաղապանները այստեղ հրավիրատում ծով չեն եկել որ գնան, եւ եթե ռուս խաղապանները չգային, ամբողջ Արցախը կլներ ադրբեջանական, ադրբեջանի վերահսկողության տակ։ Սա փաստն է, որ Նիկոլ Փաշինյանն էլ է ասել։ Երկրորդը, երբ որ ռուս խաղապանները աստված մի արածի գնացին, ովքեր են կար թուրքերը, եթե ձեր նպատակն է Արցախը թուրքաբնակ դարձնեք, Հայաստանն է տանեք թուրքական վիլայետի կարգավիճակ, ուղիղ ասեք։ Պարոն Շարմազանով, մեր արտաքին քաղաքական ռետորը ձեզ այս պայն դեպի որ կողմ է թե Ռուսաստան, դեպի արևմուտք, դեպի Թուրքիա, դեպի Նիկոլիաթուր, որ արտաքին քաղաքական, որ Բոլտուգայքեն ավելի պինդ կպայ Նիկոլիաթուրը այդ ուղությամբ, իսկ որ ավելի պինդ կպայ, չեմ կարող ասել։ Չեք կարծում, որ կներես, չեք կարծում, որ ռուսամետությունը ավելի շատ հիմա իշխանության մեջ։ Չէ, նրանք ոչ ռուսամետ են, ոչ արևմտամետ են, նրանք աթուրամետ են։ Պարզապես այսօր իրենց, եթե իրենց աթուրի համար անհրաժեշտ է սիրաշահել արևմուտքին, կսիրաշահին արևմուտքին, եթե անհրաժեշտ է սիրաշահել հյուսիսին, կսիրաշահին հյուսիսին, անհրաժեշտ է սիրաշահել Պարսկաստանին, Իրանին, կսիրաշահին Իրանին, անհրաժեշտ է սիրաշահել թուրքերին եւ ադրբեջանին, կսիրաշահին Թուրքիան եւ Ադրբեջանին։ Պարզեմ արդեն։ Ես մարդ հստակություն, այսինքն ինչու կա հստակություն, ասեմ ինչու չկա հստակություն, որովհետեւ այդ մարդիկ գաղափարազուրկ ապազգային ուժ են, բայց 3-4 տարի է դա իմ ասում։ Հիմա այդ կյանքում մի անգամ են ճիշտ բան ասել ըստիս, երբ որ ասեն ինձ մեր չունենք։ Եթե մի մարդ կանգնում ասում է ընդամենը իշխանապահությունից մի քանի ամիս առաջ կամ մի քանի տարի առաջ հայտարարում է, որ Հայաստանի ԵԱՏՄ-ը մուտք գործել է, Հայաստանի ադրբեջանացումը, հետո վարչապետ դառնալուց հետո գնում է կուրս կացեցին, որ ԵԱՏՄ-ի նման փայլուն աստվածահաճոյք առույց չկա, եթե մի մարդ կանգնում է ապիլյան պատերազմի ժամանակ ասում է Ռուսաստանի հետ պայմանավորված է եղել այս պատերազմը, հետո գնում է ոտքից ներքև պակրոնը անում ու սպասիբների շարքը հաշրայելու, ինչի դուք կարծում եք ինքը ես մի րոպե հետո դարա հենց դարձավ վարչապետ, դարձավ ռուսամետ, ամենևին ոչ, ամենևին ոչ։ Ես ասել եմ, իմ կարծիքը 18 թվականի հեղափոխության նպատակը եղել է երկուսը. Ա. ձերբազատվել Արցախից հնարավորինս շուտ, որտեղ Արցախն իրանց համար գլխացավանք է, եւ երկրորդ, այդ ամեն ինչի արդյունքում Հայաստանում հասնել նոր արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության, ինչն իրենք անում են։ Նիկոլ Փաշինյանը, եթե ոչ ինքը, ապա գոնե իր ընտանիքին պատկանող թերթում պատերազմի առաջին շաբաթում հոդված գնացանանուն, որտեղ նշվում էր, կշտամբում էր Ռուսաստանի քաղաքականությունը եւ ուղիղ նամակ էլ չէր, ուղիղ խոսք կար, որ մենք թուրքերի հետ առանձին աշխատենք,
Դե հիմա գնացեն Թուրքիայի հետ առանձին աշխատում են, դեղել Ադրբեջանի հետ են առանձին աշխատում, ի՞նչ եք ուզում։ Հա Արցախը գցել են ռուսների գրպանը, ասում են Պիղատոսը ոնց ձերքը է լվաց։ Պիղատոսի նման ձերքը Արցախից լվացել են, ասում են դեսա ռուսները, ռուս խաղապաների խնդիրն է։ Ցեղասպանությունն էլ էլի ձերքը է լվացել, ասում են սա էլ հայկական սփյուռքի խնդիրն է։ Բայց խնդիրը ո՞րն է։ Հիմա ելքը ո՞րն է, պարոն Շարմասյան, ի՞նչ եք անելու երբ փոխությունն է։ Ինչպես։ Չգիտեմ։ Որ իմանամ ստեկանաց չեմ ել։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ երբ այն ինչ որ մենք ասում ենք դժբախտաբար իրականանում է, այս իշխանությունը չի կարող սպասարկել ազգային օրակարգ։ Խաղաղություն ասելով էլ տեստում ենք, այս այ իրաբերած խաղաղությունը 21 թվական 42 իշխան, ես մամուլից եմ տեղեկացել, բայց պաշտոնական տվյալներով ըստ մամուլի 42 զոհ ենք ունեցել բանակում։ Դա է խաղաղությունը։ 21 թվականին 41 քառակուսի կիլոմետր Հայաստանի իշխան տարածքի անցել է Ադրբեջանին։ Այսօր Արցախում անույնը կրկնվում։ Դե վերջում ի՞նչ կասի, ոնց որ 44 օրվա պատերազմի ժամանակ ասեցին։ Ասացին դե պատերազմեցին, պարտվեցին։ Բայց այդ նույն բանակն է։ Այդ ոնց եղավ 16 թվականին հաղթեց այդ բանակը։ Այդ ազ նույն ազն է, ազգը հաղթեց 16 թվականին, 20 թվականին պարտվեց։ Եվ հիմա է շարունակական պարտվում։ Ես էլ կարող եմ տրամաբանել, ազգը նույնն է, բանակը նույնն է, ղեկավարությունն է փոխվել։ Ուրեմն պետք է ղեկավարությունը փոխենք, ոչ թե ազգին փոխենք, որտեղ ղեկավարությունը փոխվի, թե չէ ազգն էլ, բանակն էլ նույնն է, հասկացանք, չէ՞։ Ձուկը գլխից է ուտում, ոչ բարով ես պետության գլուխը իրանք են։ Դաշնակցի հետ հարաբերություններից խոսեցիք, պարոն Շարմազանով, սակայն ասում են, որ լուրեր կան, որ Արցախում երկու գյուղը հենց մի գյուղը հենց ռուսներն են հանձնել և հիմա բանակցում են հետ բերելու մասին, սա արդյոք այսպես բարեկամական մոտեցում է, հա, Հայաստանի իշխանությունների։ Տեսեք, նախ առաջինը ես լուրերը չեմ մեկնաբանել, ես հենց նոր եմ խոսել Արցախում, Արցախի իմ գործընկերների հետ, այնտեղ ռուս խաղապաններն են Թուրքիայի դեմ կանգնած, որ նրանք առաջխաղացում չեն ապահովում։ Երկրորդը, ես երբեք չեմ ասել, չեմ ասում, որ նույն ռուսական կոնտինգենտը այս թուրք-ադրբեջանական ագրեսիան, որը պայմանված է արևմուտք Ռուսաստան ճգնաժամի տեղի ամենում Ուկրաինայում, իրենք իրանք չեն ուզում սերասման դրան։ Եվ ես որևէ մեկին արդարացնելու խնդիր չունեմ, մենք ինչ պետք անենք, մենք ինչ պետք անենք։ Եթե Ռուսաստանը կամ ռուս խաղապանները 5 կամ 10 կամ 20% թերացել են, բայց Արցախի մնացած մասը մի հատ հիշեք, նոյեմբերի 8-ին եւ 9-ին Արցախում ինչքան մարդ էր մնացել, եւ ռուսական խաղապակ կոնտինգենտի Արցախում տեղակայելուց հետո նույն Երևանից քանի տասնյակ հազարավոր արցախցի այսօր վերադարձան այնտեղ։ Խնդիր կա, բայց խնդիրը պետք չի գծել Ռուսաստանի, Ամերիկայի, Ֆրանսիայի գրպանը։ Խնդիրը կա, այդ մարդկանց գրպանը իրանք պետք է գնան։ Իրանք չեն կա, երբ որ դու չես կարող, բայց ոնց է լինում, դեր պետությանը նորմալ աշխատում է միջազգային կենտրոնների հետ և Ռուսաստանի, Քոչանը նորմալ աշխատում է, Սերսակցյան իշխանությունը նորմալ աշխատում է, սրանք եկան սա վարի տվել։ Ուրեմն իրանցից է, չէ՞։ Բայց մենք ինչ ենք, եթե քո պաշտպանական գերատեսչության ղեկավարությունը զբաղված է օր ու գիշեր այսօր քարոզարշավով, երբ որ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը, ՎԴ-ի ընտրությունները ավելի է կարևորում, քան Հայաստանի անվտանգությունը, սենց է լինել։ Ասում են, որ բանակցությունները ժառանգել են ձեզնից։ Ես ուզում եմ ժառանգել, ես էլ իրան ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը դեպի տարել։ Մենք իրան թողել ենք 2 հայկական պետություն, 12,000 Արցախ, տեսնենք ինքը իր հաջորդին ինչա ժառանգել։ Նշում են, որ եւ ամենալավ ժառանգությունը իր կառուցողական գործընկեր Ալիև։ Այդ միավարտը 3 կարևոր հայտարարություն 2016 հոկտեմբերի 7, երբ ասել Ալիևը, որ փակ դռների հետ է Ադրբեջանի նշում են ճանաչել անկախությունը, երկրորդ պատերազմից ամենչապես հետո 44 օրյա, երբ որ նա գնաց քարվաճար և հայտարարեց, որ քարվաճարը, եթե պատերազմ չլիներ, մենք չենք տեսնելու քարվաճարը Ադրբեջանի կազմում, քարվաճարը և Լաչինի Ադրբեջանի կազմում, Հայաստանը հրաժարվում է վերադարձնել և բանակցային փաթեթով հավերժ մնալու էր քարվաճարը և Լաչինը Հայաստանին, դա ես չեմ ասում, իրանք կառուցողական գործընկերն ասում, և երրորդ հավաստիացումը էլի պարոն Նիկոլի կառուցողական գործընկերոջ Ալիևի, այն 30 տարի շարունակ
Ադրբեջանը բոլոր միջազգային հարկատներին հարկած է։ Հիմա ես ցանկանում եմ, որ ապագա իշխանությունները եթե գա, Էլի Ալիևը ասի 18-22 թվականներին Հայաստանը հաղթած է մենք պարտված։ Ասի 18-22 թվականներին